Հուշագրություններում 1922 թվականի սեպտեմբերին Զմյուռնիայում թուրքերի կողմից հայերի ու հույների կոտորածի նաև փրկության պատմություններն են։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը հրատարակել է երկու հայի հուշագրությունները մեկ գրքում։ Այն կենսագրական պատմության միջոցով ամփոփ տեղեկություն է տալիս հայերի ու հույների ճակատագրի մասին։ Այս հուշագրությունները համապարփակ, ուրեմն, վկայություններ են Զմյուռնիայի ոչ միայն խաղաղ, այսինքն նախացեղասպանական շրջանի, այլ նաև ցեղասպանական շրջանի և նաև դրանից հետո իրենց փրկության պատմությունը, տարագրության և նաև Միքայել Բարթիկյանի պարագայում հայրենադարձության պատմությունը։ Ցավալի պատմությունները հեղինակները գրել են դեպքերից տարիներ անց։ Հետագայում ժառանգները դրանք փոխանցել են թանգարանին։ Օհանես Օնիկ Ղազարյանի կենսագրական նոթեր հուշագրությունների միայն պատճենն է թանգարանում, բնօրինակը ընտանիքի մոտ է։ Հետաքրքիր մանրամասներ կան, հատկապես Օհանես Օնիկ Ղազարյանի հուշագրության մեջ, երբ որ նա հայտնվում է Հալեպում թուրքական մի հիվանդանոցում և այնտեղ իր եղբոր հետ միասին կարողանում են փրկել հայտնի, ուրեմն, ևս մեկ հայի, Լևոն Լուլեջյանի կյանքը։ Ձեռագրերը վերծանել խմբագրին օգնել է Անահիտ Չիլինգարյանը, որը ևս ցեղասպանությունը վերապրածների ժառանգ է։ Բազմաթիվ հարյուրավոր հուշեր ունենք այստեղ հավաքված և բոլորը արժանին, որպեսզի ժամանակի ընթացքում հրատարակվեն։ Հերթով, հերթով հրատարակելով, հանրայնացնելով, հնարավորին սահմաններում օտար լեզուներով նույնպես, որպեսզի կարողանա, թեև ես ասեմ, երևի մի մեծ շենք կարելի է հավաքել հայոց ցեղասպանության նվիրված գործերի տարբեր լեզուներով աշխարհի, բայց դեռ սայլը տեղի չի շարժվում։ Խմբագրի խոսքով ձեռագիրն ուսումնասիրելիս միանգամից հասկացել են, որ հուշագրությունների հեղինակները եղել են կրթված մարդիկ։ Միքայել Բարթիկյանը եղել է Զմյուռնիայում խմբագիր, հասարակական հայտնի շատ գործիչ, ով իր կյանքի հիմնական մասը Զմյուռնիայից մինչև ուրեմն Հունաստան և Հունաստանից Հայաստան զբաղվել է գիտական գործունեությամբ։ Միքայել Բարթիկյանի առնաշաղախ Իզմիրը 24 տարվա պատմություն է։ Բարթիկյանի գերության շրջանի լուսանկարն է, այստեղ մենք հետևում կարող ենք կարդալ Միքայել, ուրեմն Հակոբի Բարթիկյան, 1922 թվական թուրքերի մոտ գերության մեջ, Զմյուռնիա։ Ամբողջ հուշագրությունը իհարկե ողբերգության պատմություն է, որ շատ դժվար է առանց ապրումների կարդալ և այսպես չտպավորվել, բայց այնուամենայնիվ այդ ամենի հետ միաժամանակ Միքայել Բարթիկյանը իսկապես հավատում էր լույսի։ Բազմաթիվ չարչարանքներից հետո իր նոթերում հեղինակը գրել է, գալիս է արևաշող Երևան։ Անիավակյան, Արտակ Գևորքյան, Լուրեր։